Բարև ձեզ, այսօր Օրնուր Փաթը եւ Թագի Եթերում դուք դիտում եք իրականում ծրագիրը, որի ընթացքում փաստերն ու երևույթները դիտարկելով տարբեր հարցություններում բացահայտում են իրականությունը։ Իրականում սեպտեմբեր ամիսը բավականին աշխուժ է մշակութային առումով ու հատկապես թատերական ոլորտում։ Ինչ է կատարվում այս ոլորտում ու ինչ բացեր կան, իրականությունը կներկայացնենք այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը Հայաստանի ժողովրդական արտիստ Գյումրու Վարդան Աջամյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանը։ Բարև ձեզ։ Աստծո բարի։ Ուրախ եմ, որ այսօր մեր տաղավարում եք եւ իհարկե շատ հաճելի թեմայով ենք այսօր հանդիպում։ Ընդամենը 2 օրից կմեկնարկի նոր թատերաշրջանը Վարդան Աջամյանի, ընդհանրապես Հայաստանի գրեթե բոլոր թատրոններում սեպտեմբերը նշանավորվում է նոր խաղաշրջանով։ Ինչով է այս թատերաշրջանը արժեքավորվում Վարդան Աջամյանի անվան դրամատիկական թատրոնի համար։ Եվ երկու օրից այո, մենք բացվում ենք, բայց սեպտեմբերին բոլոր թատրոնները չի որ բացվում են, կա որ օկտեմբերին են բացվում, նայած։ Գրեթե բոլոր։ Գրեթե։ Դե մենք ամսի ուրեմն 22-ին, ինչու 22-ին, որտեղ սեպտեմբերի 1-ից մինչև 15-ը մեր ռեալ շրջանը դպրոց եւ այլն եւ այլն եւ այլն։ Նոր սկսում է ուշտի գալ, որտեղ մեզ մոտ թատերաշրջանները փաստորեն ոնց որ ֆուտբոլում բանա ամառ ավելի ճիշտ գարուն եւ աշուն։ Հա, հետո ուրեմն մերյալ սեզոններ են գալիս։ Հիմա ուրեմն կենթանանում է քաղաքը, դպրոցները սկսեցին, ծնողները մի քիչ հանգստացան, դեռ կանսերվաներ տիպակ են, պահածոներ, բաներ մի քիչ են ենց դրանով զբաղվում։ Եվ ուրեմն հետարքին այն է, որ թատերաշրջանը բացում ենք նոր ներկայացումով, ուրեմն Լուտվիկ Հարությունյանի Արմետների ներկայացումով, որի երկու անգամ խաղացինք ոչ օֆիցիալ եւ այսօր ուրեմն փաստորեն բաղջեմ այսօրը դրա պրեմիերանն է ներկայացում, բավական հետարքի ներկայացումի շատ հետարքի ձևավորումով, լավ դերասանական խաղով ներկայացումը կոչել եք նախազգուշացում, որովհետեւ իսկապես քիչ դաժան ներկայացում, բայց եւ շատ ուսանելի, թե այս անտարբերությունը ինչի կարող է հասցնել, իսկ որ անտարբերությունը աշխարհում գնալով շատանում է, դա փաստ է։ Ուրեմն կա նաև ծրագրեր, իհարկե, ինչպես եւ բոլոր թատրոններում մեզ մոտ էլ, ասեմ, որ թատերական կյանքը Գյումրիում բավական աշխուրացել է, հանդիսատես սկսել է գալ հետարքելու թատրոնով, ինչը շատ ուրախալի է, որտեղ երբ որ հանդիսատեսը գալիս է, մեր աշխատանքների իմաստավորվում է։ Այսինքն գնահատված գալը շատ կարևոր է արդեն։ Իհարկե։ Ոլորտի մարդու համար։ Եվ ոչ միայն գնահատված, դե մենակ խաղում ես 10-ով համար մի քիչ դժվար է։ Հա, ուրեմն Մայսրոպ Մաշտոն սկսելու է մեր Հովիկ Հովանիսյանը, բավական է տարքեր մի աշխատանք, ձեր խոնար ծառան Նիկոլայ Ծատուրյանն էլ բավական մեծ ներկայացումի նախաձեռնել արդեն մի ուս տարի, Օպերայի նվիրված, բավական մեծ, խոսել եմ նախապես նախարարի հետ, Հասպիկ Պողոսյանի հետ, որ գումար տա, ստացել է, ինչպես նաև ռազմական ինստիտուտն եմ գնացել եւ խոսել եմ նաեւ նախարարի հետ։ Այսինքն կարելի է համարել, որ սա մշակույթի եւ պաշտպանության նախարարությունների աջակցությամբ է իրականացվում։ Այո, որովհետեւ դե երկուսին էլ վերաբերում է այս թեման, իհարկե։ Բավականին համարձակ խորը, մեզ համար ցավոտ թեմա է կընտրել։ Արդյոք թատերական ոլորտում սրա բացը կար եւ ինչներ պատճառը, որ սրան որոշեցիք անդրադառնալ։ Ես ինչա տեղի ունենում, ընդհանրապես մեզ մոտ մշակույթում խեղվել է մի շատ կարևոր բան։ Հերոսները դարձել են օլիգարխները, փողի տոպրակները, կրիմինալը, գողերը, ավազակները, նայում է սերիալներում, անընդհատ նրանք են։ Բա իսկական հերոսներ ունեն։ Ցավոք սրտի շատ մարդկանց հետ եմ զրույցում, ասպեմ Գուրզադյանին ճանաչում եք, ասպեմ տովը։ Նրանք գիտեն ով է պանը, օլիգարխը, Էժանեժան երկիշները, ամեն բոլորը գիտեն, բայց Գուրզադյան չգիտեն։ Ասում եմ, ուրեմն համաշխարհային ֆիզիկոս, աստղագետ, հա։ Իգրան Մանսուրյան,
Ապտովը այնիչ էսեն ազնավորությունը, որը որով այսօր ես պարտանում եմ նաև մեր կողքին ապրում։ Եվ այդպես շատերը։ Հիմա որպեսի եւ այդ հերոսները, որոնք իրենց կյանքն են տվել։ Ուրեմն բավական է վերադառնանք այդ սուտ հերոսներից դեպի իսկական հերոսները եւ ոգեորենք մեր մարդկանց։ Ընդհանրապես այսօր շատ է նեգատիվը։ Անընդհատ բողոքել դեր մի բան չէ։ Չեք մտածում, որ դա որոշակիորեն արդեն ազգային մենտալիտետի գիծ է դարել հարող, որ մենք ամեն ինչ դժգոհում ենք ու մշտապես լացում ենք, սիրում ենք փոխը։ Գիտես ինչ, ես մեկ-մեկ մտածում եմ, Աստված ոչ անի, բայց որ եղերնը չլեր ես այս ուղղությամբ, ինչո՞ւ պետք է լացել, ինչի վրա պետք է լացել։ Բայց եթե չեմ սխալվում, դուք ձեր գործով եղերնի մասին ներկայացում ունեիք ու այնտեղ լաց չկար, ողբ չկար։ Ապացուցեցիք, չէ՞, որ եղերնի մասն է կարելի այլոտը։ Պետք է լինի, իհարկե չպետք է լինի։ Հրեաներին էլ են կոտորել, բայց դրանք շատ կոնկրետ միջոցներ ձեռք առան, ստեղծեցին ինձ հայրենիքը, արեցին ամեն ինչ, որ Գերմանիան ներողություն խնդրի, այսինքն պետք է ինչ-որ միջոցներ ձեռք առան, թե չանընդհատ լացելով ես հա կոտորելու, հա լավ, շատ ներողություն, Թուրքիի կողմից եմ խոսում, լավ եմ արել կոտորելու, ինչ ես ասում։ Հեչ կոտորել, հասկացանք, մի խոսքով։ Հետո ուրեմն իհարկե նոր տարվա ներկայացում Սամվել Խալաչյանի պիեսն է, բավական սրամիտ, բավական լավ, կատուներն են գլխավոր անձերը, այսինքն շուն ու կատուն, գդակը չկա, այս կատուն հայ կատույա, մորթին ծախելա, փախելա։ Սերկնում աշխարհում եք մանակալի, էլ Լեոպոլդ, էլ Միկի Մաուս, էլ բան ու ասես հանդիպում, բան վերջում ուրեմն իհարկե իր մորթին ստանում։ Էլի բավական է տարկերի ներկայացում, որ երեխաների համար է։ Իսկ հիմա ես անում եմ հայկական պատմասների հիման վրա ներկայացում, ինչու պատմասների, որտեղ ցավոք սրտի մեր ազգը քիչ է կարդում։ Երիտասարդները ընդհանրապես չեն կարդում կեցը ինտերնետը։ Բա չի մանան գոնե չնայեն, տեսնեն այդ մնձուրի նովա եղե։ Չի մանան բա Սարոյանը, Վիլյամ, բա չի մանան Թոթովենց նովա եղել։ Գոնե էսպես իմանան, հա։ Դրա համար էլ նենց էշը ծեղի ծանրերը միջոցի և կարծում եմ, որ բավական հոգուտ կտա։ Սրանից առաջ Լուտվիկ դարեց երեք պատմվածք, պատմվածքով, Գալշյան էր, մի խոսքով, երեք հեղինակ։ Հիմա ես աշխատել եմ շարունակել եւ ամեն տարի պետք է անպայման անեմ, որովհետեւ թատրոնը այսինքն սինթեզելով որպեսզի կարողանանք ինչ որ այդ բացը լրացնել եւ ինֆորմացիայի պակասը այն Այո, նախ լրացնեմ, հետո գիտես ինչ, մեր դրամատուրգիան շատ աղքատիկ է, 3-4 հերինակներ են։ Ինչքան կարելի է բեմադրել, հասկացան Պարունյան, Շանթ, Շիվանզադե, Լիլու, շատ քիչ են էլի, շատ։ Դե հիմա, բայց ունենք շատ լավ արձակ, շատ լավ պատմվածքներ, Օշականը, Սիմոն Սիմոնյանը, թվացես Մնձուրին, Ստեփան Զորյան, եւ մի խոսքով շատ մեծ ցուցակ կարելի ասել, ափսոս են այդ գործերը, որ չեն կարդացում, փոշոտում են եւ չեն ուշադրություն դարձնում, եւ մի քիչ վերանեք, գոնե բերեք ինչ-որ մեջտեղ։ Հա, ուրեմն ես դա եմ անում եւ ամեն տարի անելու եմ տարբեր հեղինակների, որպեսզի գիտես, մեզ մոտ ավելի կարևոր է վաղվա օրը, քան այսօրվա։ Ես արդեն 68 տարեկան եմ, հետո ասված մի 10 տարի էլ ապրեմ, հետո, բայց հետ ինչ որ հետ պիտի թողնեմ, այ այդ հետքը այդ երիտասարդները։ Դա հետքի մասին խոսեցիք, իսկապես ես նկատել եմ, որ հատկապես թատերական ոլորտում բավականին երիտասարդացում է նկատվում, եւ նույնը Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում։ Այդ երիտասարդացումը ստիպված է իրականացվում, թե երիտասարդներն են շատ շնորհալի հատկապես այս ոլորտում։ Գիտես ոնց, երբ որ երիտասարդեի ես էի շնորհալների մեջ, հիմա էլ ուրիշներն են, բայց տենց անընդհատ էլ կան շնորհալները, կան ուրիշ հարց, որ դրանք շատ ավելի լավ կբացվեին, եթե մեզ մոտ այդ տատերային հող ավել լավ լներ, եթե մշակույթին շատ ավելի ուշադրություն դարձվեր, որտեղ հողը կակտուսը բեր տգի, չի աճում, բայց տանում ես անապատում աճում է, որտեղ նրան ավազ է պետք, եւ ընդհակառակը պալման բեր էստեղ աճեցրու, չի աճում, որտեղ հողը չկա, այդ միջոցները չկան, այդ եթե լինի, ինչպես առաջ էր, երբ կային Հրաչյանի Սյաններ, Փափազյաններ, բան գիտես ինչ էր նշանակում թատրոն գնալը, դա երևույթ էր։
Բայց դուք էլ նշեցիք, որ հետզհետե այդ զարթոնքը նկատվում է հանդիսատեսի կողմից եւ այսօր մեր բնակչությունը ժողովուրդը ձգտում է կրկին որպես թատրոն, դեպի թատրոն գնալ։ Եթե ես հիշում եմ, ընդամենը մի 4-5 տարվա վաղեմության երևույթ թատրոնում դրամատիկականի շենքում ավելի շատ էին ինչ-որ համերգային ծրագրեր, այսինքն ինչ-որ հումորային ներկայացումները, կան իսկ այժմ ժողովուրդը գնում է, ես տեսնում եմ լեփլեցուն դալիչներ, պարզ է, որ դրա համար էլ աշխատանք տարվում, երևի ամբողջ կոլեկտիվի կողմից, պրոդյուսերի կողմից, բայց մեկ է, եթե մարդ չուզենա գնալ, չի գնա, ինչքան էլ ստիպեն, ինչքան էլ նրան ներքաշեն մշակույթի ոլորտ։ Մի անգամ այն ճիշտ է, հարց տալիս ես, ինքդ էլ պատասխան ես, ինձ էլ ասելու բան չմնաց։ Դուք համաձայն եք կարևոր։ Իհարկե, դե տեսնում եք, երևույթ է։ Ես չա ժողովուրդը։ Այս ֆենոմենը միայն դրամատիկական թատրոնին է մեր վերաբերվում Աճեմյանի, թե ամբողջ Հայաստանում է այդ տենդենսը նկատվում։ Չէ, Հայաստանում։ Օրինակ ես նայում եմ համազգային թատրոնը, արդեն լեփլեցուն է ներկայացումներին։ Նու դրամատիկը միշտ է լավ եղել եւ բոլոր թատրոններում ինչ-որ աշխույթություն ընկած։ Դե ի՞նչ եղավ, հոգնեցի սերիալներից մարդիկ։ Ուղղակի հոգնեցին են, գերհագեցածություն տեղ ունեցավ։ Հետո հոգնեցին ես ճկլասի երգիչ-երգչուհիներից, որոնք հեղեղել են արդեն սեցելու։ Մանավատ, որ արդեն սկսել են երգել արաբական բանման ինչ-որ թուրքական մեղեդիներով բան, զզվելի բաներ։ Սերիալների մակարդակել գիտես ինձ լավ ինչ է։ Ու ժողովուրդը արդեն սկսեց գալ հետարքիր։ Ես մեր արվեստը ժամանակ կոչում էի խրխնջիզմ, նստեն խրխջան էլի։ Բայց տեսնում ես, որ ժողովուրդը արդեն ուզում է և նայի, և հուզվի, և մտածի, և այսինքն այն ամեն, և ժպտա, և ծիծաղի, դեմ չեմ դրան էլ։ Բայց այդ ժպիտն ու ծիծաղն չէ, ինչ-որ գրագետ պետք է լինի։ Այո, խրխնջաճում։ Ես հիշում եմ մի առիթով ձեր հարցազրույցներում ասել եք, որ հատկապես բեմական հումորի պակաս կա Հայաստանում։ Մի 2 տարի առաջ էր, այսօր այդ ձևը լրացվել է։ Ընդհանրապես հումորի, կոպիտ է մեր հումորը։ Գրոհիկի նկատի ունեք։ Ի՞նչ է գրոհիկ, բաց է էլի շատ։ Կանխատեսելի, շատ պարզ։ Այո, էլի։ Օրինակ դες, ռուսները ունեն մի երևույթ, որը շատ է զարմացնում, մուլտերը չէ նրանց։ Ամեն նայում ասում ես ինչ երևակայությունը, Յավաջենոյ, նստելա, երազումա, որ պետի թրչի, որդեղից այդ կերպարը հնարեցին, և սրամիտա, և նուրպ է, յոժիկ վտումանի, ոնց որ թե պանա չեն, հա, շատ հուզիչ մուտտա, բայց ինչ լավն է այդ յոժիկ, ինչ համումով աբա, այդ դա է այդ հումորը, իսկ մեզ մոտ շատ քյասար հումորը, էլ ինենց, Օրինակ ես գյումրեցների հումորը գիտես ինչ եմ սիրում, տակը միշտ ինչ-որ միշտ բան ունի։ Ես ընդհանրապես, օրինակ ես չլինելով գյումրեցի, շատ եմ սիրել գյումրեցներին։ Եվ ով որ գալիս է հետս բան, տիկնոջս բան, ասում հլա նայի, ես մարդկանց միշտ պարոդա կա, պարոդա, ծակում որոշակի, Երևանում դա չկա, խառնամբող, որտեղից ասես եք է լծվել են, խառնվել են, բան չես հասկանում, ես ինչա, տեսակն է կորել, Փառք Աստծո, Գյումրիում այդ տեսակը ասում է, ինչ լավ աղջիկա, ինչ լավ տղա է, ինչ հաճելի մարդ է, ինչ։ Եվ այս մարդիկ են, որ գալով թատրոն, նպաստում են, որ արվեստը սկսի ինչ-որ տեղ արդեն և շնչել ու ապրել։ Առհասարակ ասում եմ, որ Գյումրու հանդիսատեսը պահանջկոտ է, ինչի պահանջ ունենք մենք այսօր։ Այ հումորի մասին խոսեցինք, ինչ ժանր է պահանջում այսօրվա հանդիսատեսը, արդյոք դուք հանդիսատեսի կմաճիկով շարժվում եք, հանդիսատեսի կարծիքը հաշվի անպայման չեմ կարող հաշվի չառնել։ Օրինակ մեզ մոտ թատրոնում մի ռեժիսոր եկավ Երևանից, որը արեց 2-3 ներկայացում։ Նրա հիչ պետքը չէր հանդիսատեսը կընդունի, չի ընդունի, Հրաչյալ Ազարյան։ Ես որ եկա նայեցի այդ ներկայացում Երևանում, եկա պրեմիերային նայեցի, 8 հոգի ինչ-որ ճաղատ գլուխներով իրար նման մասկահակած խոսում են, ինչ են խոսում, ինչ են իրարից ուզում են։ Երևանում բավական թատերագետներ շատ գովեցին, ընդհանրապես մի բան լավ իմացին, ինչ որ թատերագետը գովեց, ուրեմն հանդիսատես չի ընդունում, և ընդհակառակը, դրանք բան են, դատարկ բաներ են թատերագետները, ինչ այլոց ասեմ քեզ, որտեղ պրոֆեսիոնալ թատերագետ չկա, հենց բան են, թորված ազդեցություններ են։ Մի խոսքով, նրանք շատ հավանեցին, բայց իրա պետքը չի, հանդիսատես կան նաև ասպես է, թողնում կնում են։ Իսկ գիտես ինչ մեր այսպիսի գաղտնի կա, դու որ գնաս խանութ 2 անգամ, ասես սմետան եմ ուզում, ասես չկա սմետան, երրորդ անգամ… Ասես լավ մածուն ունենք։
Երբ հանում տեք ու սպացուլ չկա կամ ես չկա, ինչ որ ապրակ չկա, էլ չես մտնի այդ խանութը, գրում ես ուրիշտեղ։ Հիմա եթե հանդիսատեսը մի անգամ, երկու անգամ մտավ ու դետկայությունները չհավանես, նրան արդեն կես տարի չես կանչի թատրոնը, որտեվ ժամանակը սպանել է։ Մանավանդ որ կանայք են, չէ՞ ամուսիններին քաշ տալի թատրոն, թե ամուսները զալաչուն են, դե արի գնանք էլի բան վերջը խաթերի։ Առնում գնում է թատրոն, նստում է, ներկայացումը, վատ ներկայացումը, շուրակալի անդատ կգնա նայեմ, կնեքան գելով, ոչինչ, ոչ, բեկաց, դու սարի, գնում է տանում է տատ, լավ, ծեցում է կնգա, որ էլ մեկ էր բար, աջորդ անգամ, երբ որ նա ասում է, արի գնակ թատրոն, ասում է, ես բալը կտամ գլխովը, վերջացավ, մեկ էլ եսի մինչքա պտի անցնի, որ որպեսզի ընտանիքները չքայքայվեն, երևի, այո, եւ ընդհակառակ, եթե լավ ներկայացում տեսավ, ասեց, յո, էլի գնանք, բան, հա, գնանք, գնանք։ Այնպես որ մի վատ ներկայացում կարող է հետ պանել մարդուն կես տարով հանդիսատեսի։ Եվ ընդհակառակ լավ ներկայացումը դրա վառապացույց է ես մեր դուետ փառատոնը, լեպլեցու դալիշներ։ Դու գիտես, որ ես Երևան եմ գնում, բոլորն ասում են, համար դիտի չէր այդ դուետ փառատոնը, այդ կան խոսում են։ Ասում եմ ընդհանրը գիտես ինչ էր, ինչ որ մեզ տվեցին, մեկ չկերանք, սաղ դրեցին գործի մեջ, լա թատրոնել 7000 դոլար վրան դրեց, որպեսի լավ լինի։ Նու հասկացող հասկացա, որտեվ Երևանում բաներ անում են փառատոներ, 80% չեմ ներդնում, 20%-ով էլ անում։ Հիմնականում այդ փառատոների վերջում են մրցանակներ, կան չէ՞, մրցանակները նախապես պաշխված են, ներծերծերով հա, իբրտե, իբրտե, հա։ Բայց հետարքիր գիտես ինչն է, մարդկային ստորությունը անսահմանափակ է։ Սահման չունի։ Ուրեմն այսքանից հետո անանուն նամակ են ուղարկում, թե 11 միլիոնից, չեն իմանում, որ 17 միլիոնը, 11 միլիոնից 9 միլիոնը կերել են։ Գիտես ինչ, արդեն սկսում է սենց այն յախք։ Ու շատ, այդ գրողը շատ լավ գիտե, որ ոչինչ չի կերված, որտեղ ստեղ պավիլոն սարքեցինք, դեկորացիաները սարքեցինք, եկած ներկայացումները, ամենալավ հյուրանոցներում մնացին, ամենալավ ուտելով, բան, կերել են։ Հիմա էլ ասեմ, պտի ասեք, ինչ է սենց բանասում, չեմ սիրում մարդկան։ Անհատների սիրում եմ, մարդկանց չէ, այն ամբողջացը, չեմ սիրում։ Ընդհանուր այս հիասթափությունը ինչքանով է ազդում ձեր աշխատանքի վրա։ Ոչ, բանով չի ազդում, որտեւ ես բեմադրություն ունեմ շատ։ Մարդկանց չեք սիրում, բայց մարդկանց համար աշխատում եք։ Դե աշխատում եք այս դեպքում համար, ոչ թե բանի, ամբողջի։ Ես մի անգամ մի բան եմ ասել, այդ պատճառով մի ռեժիսոր ինձ հետ ընդհանրապես չի ուզում ոչ խոսի, ճիշտ է խոսում, հա, բայց դեռ շատ բան է նայում, ասում եմ, ես շատ ուրախ եմ, որ Երևանում կա երաժշտական կոմեդիայի թատրոն, հիմա չէ, այն ժամանակ ունի, ասում են, հա, բայց ինչի բան, ասում եմ, այն ամբողջ խառնամբող ընդեղ են գնում, մեր թատրոնները մաքրվում են դրանից, էլ մի քիչ կարգին, կա ամբող, կա ժողովուրդ, կա ազգ, դրա տարբեր բաներ են, երբեք չխառնեք իրար։ Ամբողը, այ այն ամբողն է, այն ոռնացող մարդիկ, ես երբեք չեմ գնաց այդ հավաքների, որտեղ դա անիմաստ բան է։ Ժողովուրդը այն ժողովուրդը էլի են, որ բան կարգին մարդիկ բան, եւ ազգ դա այն ընտրյալներն են, որոնք իսկապես մտածում են հայրենիքի մասին, ոչ թե նստում ասում են ցավը տանը մեր Հայաստանի ջանք, դավայ խմենք, բան, մեն, բայց ինձ որ ասում են, ընդե պատերազմը լավ, արա ես հիվանդ եմ, ապեր, բան, այդ եւ ասք այն փոքրամասնություն ընդամենը, որոնք իսկապես մտածում են երկրի մասին, ժողովրդի մասին, հայրենիքի մասին, դրանք անհատներն են, այ իրանք սիրում են։ Դե լավ է։ Սիրելով հերթական ձեր աշխատանքը պիտի ներկայացնեք հանդիսատեսին, դուք սովորաբար ձեր աշխատանքները ներկայացնելուց առաջ որոշակի կանխատեսումներ անում եք, թե հանդիսատեսը ինչպես կընթունի, ինչքանով կընթունի։ Ես միշտ հանդիսատեսի հետ եմ, ոչ մի վայրկյան չեմ հեռանում նրանցից։ Մի անգամ մի կնոջ հետ խոսում էինք, որը Ֆրանսիա է գնում, գալի, բան, մի խոսքով ամուսինն էլ ֆրանսացի է, ինքնին շատ մեծ հնարավորություններ ունի։ Ասում եմ, գիտես ինչ, որ ես ներկայացում եմ անում, ես գյումրեցի հանդիսատեսի համար եմ, Երևանում անեմ նույն ներկայացում, մի քիչ ուրիշ կանեմ, բայց եթե դու ինձ ասես, որ Ֆրանսիայում արա, ես լավ ուրիշ ներկայացում կանեմ, դե մարդիկ տարբեր են, անընդհատ եմ մտածում մարդ հանդիսատեսի մասին, օրինակ ես գիտեմ, որ հանդիսատեսի միստվար
բաժիկա, որը շատ է սիրում նարդոս, լացակումածությունը, սենտիմենտը բան։ Ես չեմ սիրում։ Բայց դա չի նշանակում, որ ես թույլ չպիտամ անեն։ Ասպրամ արեց ճարվոքին, ժողովուրդ շատ լավ ընդունում է բան։ Իմը չի։ Են ինչ ու շաքարամանից երկու կտոր շաքար փախսեց բան, ինչ որ պիս-պիս ու լավ-լավ ծածածուծաներ են դեսին ու կյանքում։ Չնայած ես բավական փապկացրեցի այդ բոլոր այդ գույները, բաները, երկու ներկայացման մեջ։ Ինչ-որ կոնտրաստ չլիներ շատ։ Այո, ախր չի նշանակում պիս մարդ։ Բայց ծայրահեղական երևույթների կողմնակից։ Չէ, բոլորովին։ Չկա տես բան, չկա ճիշտ եւ սուտ, այդ մենք ենք հնարը։ Ասում որ փոքր էր։ Դե բոլորին չեն ասում հարգիր Բեծերին Բալիկջան։ Ասի ասի ջան, ուզում ես հարգի, ուզում ես չէ, եթե տեսար որ հաճելի մարդ է, քեզ դուր եկավ, հարգի, դուրը չկա մի հարգի։ Ասեց պապա ոնց, ասի ոնց որն է, չես հավանում, գործուն ես հետ, հավանում ես, շպտա լավ է, ուրեմ նստած եք տրալիբուսում, մի հատ կի բարձացավ, հեվալով, շատ հաճելի կին էր, կանգնեց պանես, տղես վեկացավ, ծաճարարի նստի, ասեց վայ բալիկ ճան շնորհակալություն, լավներ, լավ ծաճարը, բոլորին ես նայեցին, ինչ լավ երեխա է, հետո ուրեմն մի ուրիշ անգամ նստած էինք, մի հատ բիձա բարձացավ, ես ինչ ով ես տեղել չեմ տալի, մասրա ճայելներ են բառնա, տղես հետ չի վերկենում, արա վեկացել ատեք, ասում իրոք է, նախ մի պղավի, կուզենա կվեկենա, չի ուզենա չվեկենա, վարս տեղ բան, ասի տենց, Ռուբջան ուզում ես վերկեն, ասաց է, չէ ես, բայց ամ պիստա, արա ամբողջ ավտոբուս ես ծապտավ, ծապարվ է, տեսան էլ է, արդը, և, տենց հայելի, պտի անընթաց գաս մարդու ինչ ծանկանում տեսնել, ոնց հա տեսնում, հետո պտի աշխատես հասկանալ դրա այ են բջիչները, որոնք աշխատում են մեջը հուզելու, ժպտալու, բանի, Դուք իսկ հակված եք մտածել, որ շատ հաճախ շատ սխալ ըմբռնումամբ կա, որ մեր հանդիսատեսը ունի սրա պահանջը կամ նրա պահանջը, բայց ներքուստ յուրաքանչյուր հանդիսատես այլ բան է ուզում։ Այ թատերական ոլորտի ներկայացուցչի համար արդյոք կարևոր հանգամանք չէ տեսնել մարդու ներսը, ներաշխարը, որպեսզի զգալ իրականում նա ինչի պահանջ ունի, որտեղ արտաքուստ կարող է լրիվ այլ բան ուզի։ Արտաքուստի չէ, ոնց ես կարոցում ես կերպարը, որ ես գիտեմ հանդիսատես ինձ ան Ոյ, ասիք ինչ լավնում, բայց ինչ մեղ կա, կամ ասմանք, ոյ, այս բոլուր ես կացողությունների մինը, բա ծիրիշորը ինչա, երաշության են ներպերանգները նա հնչեցնում որկեստրում, որը հետո փոխանցումա ժողորդին, բա ես էլ պտի էտ հոգով ներպերանգները ամբողջ կազմակերպեմ, որպեսի հանդիսատեսը դա զգա, Իսկ ինչ վերաբերում է պահանջների հանդիսատեսի, շատ լավ գիտեմ, որ հանդիսատեսը ուզում է պատմական, հայտ պատմական թեմաներով ներկայացումներ։ Ես էլ եմ ուզում, բայց դա մեծ գումարներ է ուզում, որտեվ ջինսերով ես չեմ կարող անել պատմական երոսներ, ես չեմ սիրում այդ բաներն ես, գիտես են, մտամ թե ժամանակը կիցաբան։ Չէ, նա պետք է հագնված լինի, իսկապես զրահ, զրահ բան, այդ բոլորը շատ մեծ փողեր են և դեկորացիա բան մն։ Իսկ եթե խաղում ես են իպր թե վանքա, մի հատ պատեստեմ, իպր թե այդ իրաշորնը, այս իպր թե են բանա անում, մանավանդ, որ այդքան սուրբ բանա, չէ այդ պատմություն, ինձ ասպեն բան չի չենք Շեքսպիր խաղում, չի չենք չեմ անում ես խաղում են խաղում, ես մի քանի օգը բացատրել եմ, որ կան հեղինակներ, որոնց խաղալու համար շատ բարձր ներկնաշարտի ունենում, շատ բարձր ինտելեկտ և կուլտուրա, Դե հիմա հայերի մեջ է ցավոք սրտի, դա բավական բացակայում է, որտեղ նրանք էլ նույնիսկ քիչ են կարդում, քիչ են լավ երաժշտություն լսում, գնում են ռեստորանները, դնում են ռաբիսկի սահմանը, պարային բանման, զիբիլները բանման, էդ ականջը լսվում, գնում են վերնիսաժ, տեսնում են ուրեմն Մասի Սարնա տակը խաղողի բանի բառած բանման, դաշտեր մաշտեր, զզվելի նկարներ բանման, անճաշակ բան, էդ ամեն ինչ աչքը փչացնում է, բանը լսողությունը տպճացնում, զգացողությունը տպճացնում, իսկ նրանք խաղալու համար հենց են ես չի մի խաղալ, էհա ենքան են Համլետ բեմադրի խաղում են էլ է, որիչ, բայց մենք տեսնում ենք, որ Սպակտունովսկին Համլետ խաղում, որ ունի բարձր կուլտուրա և տեսնում ես դերասան, մենք տեսնում ենք էլի ուրիշ դերասաններ անգլացի բանման, որոնք նայում ասում ես հա, սա,
բայց եթե դա Համլետ ասում է, մեր մեկը չա փայլուն դերասան, բոլորս գիտենք, շատ շնորհքը տաղանդավորագին մարդ, Սունդուկյան թատրոնում էի աշխատում, երբ որ այնտեղ Մոսկվայից եկած մի ռեժիսոր բեմադրեց ոչ ավել, ոչ պակաս Սիրանո դե Բերժերակ. Իդ ինչ էր, ահավոր, ուրեմն Ֆրունզիկը նախ ծուլացել է, որ այդ դերը կարգին խաղա, խաշի սեզոր նա եղե, ծանհախաշակերի բան, և երբ որ մենք նայում էինք, որ նա փայլուն սուսերամարտիկ, փայլուն, որ բոլորը վախենում էին քթի մասին խոսել, որտեղ տեղն ու տեղը ծակում էր, մեր Ռուդոլֆ Ղևոնդյանի հետ, պտի բանկը, անընդհատ սերադում, այն Ռուդիկը աշխատում էր գոնե մի հատ կպցնի, ասում եմ, այ Ֆրունզիկ ջան, ախր սա սուսերամարտիկ, ի՞նչ կարևոր է, նա պոետ է, ասում եմ, բայց քո պոետն էլ չկա, որովհետև սենց էր խոսում, Ռոքսան, հասկանում ես, ես քեզ ինչ եմ ասում, եվ այ վայ, Հելեց ես, հերն անըցեց ես այդ բորհոստանի էլ, Սիրանու դե Բերժակի էլ, այ ես այլի, քոննատ է քոննը չէ, հեմի ինձ թող ասեն Համլետ խաղակ, ասեմ, իյա, ոչ միայն տարիքի առումով էլ, կտիս առումով, հայկական ես բան, իսկ դերասանը շատ էգոիստ բանը, ես, բոլոր դերասաններն են եսակենտրոն, 99%, Գիտեք ինչ հարց է ինձ հուզում, ընդհանրապես հայկական թատերական աշխարհում ինչ դերակատարություն ունի Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը, արդյոք ունի այնպիսի նրբություններ, որոնք բնորոշ են միայն այս թատրոնին, ընդհանրապես այս թատերական գունապնակում ինչ երանգ է այն հաղորդում, աշխատել եք տարբեր թատրոններում, աշխատել եմ տարբեր թատրոններում, 83 թվականին էլ Գյումրիում եմ աշխատել, երբ որ հանդիսատես հատուկ գալիս էր թատրոն Լեպլեցու դալիշներ բանման, մի բեմադրությունս էլ մի առաստապես բան չէր, չեմ հավանում էտի բեմադրությունը, Արտաշես Կալանթարյանի շատ ժամանակ իսպանից, չէ բան, շատ ժամանակ իսպանից, մի խոսքով դա չէ եկան, չեմ կարող դատել, թե առաջ ինչ էր, բայց գիտեմ, որ Գյումրի եղել է իսկապես շատ թատերային քաղաք, մշակութային, արհեստի և արվեստի, հետո փլվեց, մարդ չէր գալի, ներկայացում ենք խաղում, իմ օրոք ենց, ներկայացում ենք խաղում, 13-ի մարդ է նստած, լավ պատճառաբանումները հասկանալի են, երկրաշարժ, արտագաղթ և այլ դա բոլոր հետևանքները և արտագաղթի ես ուժեղացումը, բայց հետո ինչ-որ բան է ստացին շտկվել, ես շատ ուրախ եմ, որ մեզ մոտ աշխատում ամ տնօրենը, որը ես չի էլ են, են տնօրենների մի քիչ էլ հլա չապից ավել ազնիվ, որտեմ դենց, չոր պալերը ասպեմ բեն մարդ, և շատ ուրախ եմ, որ մեզ մոտ աշխատումա Տիգրանը վիրաբեն, որովհետև, այ դրա պակասը մեզ մոտ շատ կա, ինչ նապոլ դերասան, ինչ նապոլ ռեժիսորը, Լեպլեցում, հիմի բոլորը նկարում են, բոլորը, Ֆայլաբազարը, ինչ ուզում ես անել, բայց նա իսկ ուսումնասիրումա մարկետինգ, ուսումնասիրումա այդ բաները, ոնց է ռեկլամով, բանով, մանով, հզոր ռեկլամով, հենց ձեր հեռուստատեսությամբ, որը համար ես շատ շնորհակալ եմ, որ այդպես լուսաբանում եք արվեստը ցայգը, և ընդհանրապես բաներներ ապանանում, անընդհատ միտք աշխատում են, նոր բաներ, նոր բաներ, նոր բաներ, ճիշտ է դրա ամեն մի բանը պարուն ծատուրան մի բան եմ գտել, ես պանիկայի մեջ եմ, որ դեպք գտնելը ես պետք կազմակերպեմ, էտ ապվեր ամեն ինչ տեցես չի, բայց տեսնում եմ, որ ուղերն աշխատում է, և ակտիվությունը արեր ես, խաղացինք Խաթաբալան, այկես Խաթաբալան, Լեպլեցում դալիշներ 10 անգամ, ոչ միայն նրա համար ներկայաց մետարքերը, բայց որտեվ շատ հզոր ռեկլամարեց, բայց ռեկլամ... Ես չուամ, յուրականչուր գովազդային հոլովակի վերջում վերջին ներկայացուներ, ասում էր վերջին անգամ ու ևս մեկ շապատ հետո կրկի վերջին անգամ էր, և Լեպլեցուն հանդիսատես, հետո երբ որ տեսա, որ իջնում անչկա կարող աշատ լինի, ասես Թիֆլիսի թատրոնը ազատը բերեն դերասաների վեց հոգի, բերեցինք Լեպլեցուն նորից, հիմի էլի այն ինչ-որ բաներ մտածում բան, եկեք Արմեն Ջիգարխանյանի կան չեք թողիտ հրեշը լուսնի վրա այդ մարդում բան մանում, այսինքն ինչ դա դուրս գալի, ուղերն աշխատում է, ոչ թե էլին, դե մենք ենք մեր Գյումրին էլի չանենք բան, չէ, և հիմա նորից եմ ասում, կա տարբերություն, իհարկե կա, ուրիշ թատրոններից, եթե թատրոններ բոլոր իրա նման են, ինչի են 10 հատ, 20 հատ, դու միատ էլ լինի, դե այս մեր շրջանում մեկն է, երկրորդի կարիքն է, ես ի նկատի ունեմ Հայաստանից, դրամատիկը ուրույն տատերավոր չունի,
տեխնիկայինը իրա ոչ միայն ժանրային առումով, այլ իրա տեսակով, իրա էսթետիկայով։ Ձյուզը ուրիշ, ռուսականն ուրիշ, չեմ անում բանը, մոսկովմեդիան ուրիշ բան։ Սունդրկյանը չեմ անում ինչ դեմք ունի նա անչոր, անդեմա չեմ հասկանում ինչա։ Եվ Գյումրին ու Կիրովականն էլ ամեն մեկ իրա դեմքն ունի։ Փառք ու պատիվ գյումրեցի հանդիսատեսին։ Այս փառատոնի ժամանակ բոլորը միաբերան ասում էին, ես ինչ հանդիսատեսը։ Նստել են, ֆրանսեր են, երկու ժամ լսում են, ոչինչ չհասկանալով, ճիշտ է, պատմեցին ինչի մասին, բայց լսեցին վերջում, բերկացան, ծափարեցին։ Ես չեմ ասի, թե շատ էին հավանել երկրից, պարզապես այն հարգանքը հյուրի նկատմամբ, որ եկել է։ Ռուսներին նայեցին, շատ իսկապես հավանեցին, ու հասկացան, բոլորն էլ գիտեն ռուսեր են և ոնց էին ծափարում։ Այն ջահելների ներկայացումները, որոնք տեսնում էին, որ լավն է, իսկապես ընդունում էին, և ինձուր չէ, որ ասում էին, եթե Գյումրիում անցա, ուրեմն ամեն տեղ լավ կանցնի, այդ կա։ Ես ուղղակի հիացած եմ մեր հանդիսատեսով, իսկապես ես ասում եմ մեր, որտեղ ես էլ արդեն չեմ էլ հասկանում, որ դեղացի, բա ամենևս արդեն։ Շնորհակալություն, որ այսօր ընդունեցիք մեր հրավերը, ինչպես միշտ հաճելի էր ձեզ հետ զրուցել։ Հուսամ, որ այս տարաշրջանը կնշանավորի նաև կարևոր եւս մեկ գործոնով, որ հանդիսատեսի բացը լրացրել ենք, այն թեթև ֆինանսական բացերը, որոնք առկա են, նույնպես կլուծվեն, եւ այն ներկայացումները, որոնք միշտ ուզեցել եք բեմադրել եւ տեսնել Աջեմյանի բեմում, կարողանանք տեսնել արդեն ու գոնե մյուս տարաշրջանի ընթացքում։ Եթե Աստված վերևը կա, քո ձայնը կլսի եւ ամեն ինչ կանի։ Շնորհակալություն։ Ես հեռուստադիտողին հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը այսօր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Գյումրու Վարդան Աջևյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանն է։ Սա իրականում ծրագիրն է, կհանդիպենք մյուս օրվա ցայգի եթերում։